E la har ca iază nivană. Petea, domnul Filmiațu, ischiați că n-am papa la bere. Șapcencuti, care e? Căruțațuite, ce-i aș hatum? Bocel sarnarană. Bahbaha călărim halvele. Merluis ne-nangeatel. Voci mult film, voci bahbahac. Nima vânt să-mi caprelu. De? Ai înpes, înpes arace în aprum? Înpes hin jamanacnel. Aha, sa im hin. Apsin! Dinamo mechenane. Pătătelul tep cum electracanuțiune arta tărbun. La gânam desnem harevanere lui sunen te ce. Apsin! Ci stați fum, jangotele. Երևի պետք է ուժեղ պտտել, որ լամպը վառվի։ Սա ժանգոտ է, ով կարող է պտտել։ Արի տուրբոզավրերին կանչեք։ Տուրբոզավրեր կանչել եք։ Թույլ տվեք մասնագետները գործի անցնեն։ Գործը մասնագետին թողեք, շատ ճիշտ է։ Իսկ դուզը թռիր հետախուզության և իմացիր, թե ինչու երեխաները լույս չունեն։ Տուրբոզավրել առաջ, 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 հոսանք չկա, որովհետև հողմաշարժիչներից մեկն ենք էլ է ու… Ինչ եք այդպես նայում ինձ վրա։ Հողմաշարժիչը թեքվել է քամու պատճառով։ Իսկ վրայի պտուտակ ինչի համար է։ Կարծես դինամո մեքենա լինի։ Միայն թե այստեղ քամին շարժում է թիակները, իսկ դրանք էլեկտրականություն են արտադրում։ Արդյունքում տանն աշխատում է սառնարանը, հեռուստացույցը և լույսը վառվում։ Հողմաշարժիչը նորոգելու համար նախ պետք է տեղը դնել։ Տրակ, դու կբարձրացնես, մենք կօգնենք, իսկ դուզը կթափահարես դրոշակը հենց որ շարժիչն ուղղի։ Պարզ է, տուրբոզավրել առաջ։ Ես խորությունն է իստուգում, զգույշ, փոսը խորն է։ Ես մեղվին եմ կշում, կշ, կշ։ Պետք է վերևից կապել, բայց անկի ճոպանը կարճ է։ Ես գիտեմ ինչ պետք է անել։ Ура! Բարձրացրինք! Ура! Հիմա քաղաքն էլեկտրականություն ունի! Եպեից կպնդանա ու կար կդարնա, ոչ մի փոթորիք տեղից չի պոտի։ Իսկ կոճը ոնց հանենք։
Պետք է բռնել։ Դուր մոզավրել վազենք կոճի ետևից։ Ամեն դեպքում էլեկտրականությունը շատ կարևոր ու օգտակար հայտնագործություն է։ Տատիկ, մենք մեքենան պատտեցինք, բայց լամպը չվարվեց։ Ինչու? Այդ լամպը 100 տարի առաջ է վարվել։ Հեյ, Էտուր, ֆուտբոլ չխաղանք։ Չես տեսնում, զբաղված ենք։ Չհարցնես, թե ինչ ենք անում, գաղտնիք է։ Կանային արված, հրում պոչով, ատամներով խաղ։ Դե լավ, որ այդպես է, ես էլ շատ, շատ, շատ հեռվից կվազեմ։ Տեսեք, մենք հրթիռ ենք կառուցել։ Բայց սա տատիկի սայլակն է։ Առաջ սայլակ էր, իսկ հիմա հրթիռ է։ Ինչ ես անում, կջարդես։ Շատ լավն է, կարող եմ վարել։ Չէ, միայն մենք կարող ենք հրթիռը վարել, իսկ դու չես կարող։ Ինձ թվում է, դուք շատ ագահ եք, գնացինք էստեղից։ Հեչ էլ ագահ չենք, ուղակի զգուշավոր ենք։ Իսկ հիմա նկարվենք։ Այդպես։ Հույակապ է, հիմա այսպես փորձենք։ Ֆակ, դու շատ ծանր ես, դա վտանգավոր է։ Արգելակիր, թրակ, արջևում ճահիճ է։ Վայ, արգելակների մասին չէինք մտածել։ Օգնեցեք, թրակը ճահիճն է ընկել։ Թրակը փորձանքի մեջ է, տուրբոզավրեր, առաջ։ Ես կպրկեմ քեզ։ Չէ, չստացվեց։ Ժամանակ կորցնել չի կարելի, նա կխեղտվի։ Անկի, գցիր պարանն ու կերովդ նրան դուրս քաշիր։ Պարզ է։ Պետյա, Կատյա, արագ վերցրեք կերն ու պարանը փաթաթեք ծառին։ Դիմացիր, թրակ, գալիս եմ, կեռը գցեք։
Parze, ես գիտեմ, թե ինչ պետք է անել, դոր, դուք օգնես մեզ. Անկի, քաշիր! Ակալ են, որ ինձ դուրս բերեցիք ճահճից. Տուրբոզավրերը միշտ ծլանում են օգնության. Կամ էլ թրչուկ! Ուրա! Ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ! Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է? Կորավ! Իսկ ով է փնտրելու? Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի. Ես կբերեմ ձեր գնդակը. Ողջույն, դու ով ես? Տաբիկ, տաբիկ ես մոտ. Այստեղ մարդ է գալիս և նա մենակ չէ. Տուրբոզավրեր, թաքնվեք. Բարիով, Ստեպան Պետրովիչ. Ողջույն, փոքրիկներ. Մեքենաներ անտառում տարօրինակ է. Իսկ դուք էստեղ ինչ եք անում? Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում. Տաբիկ, ինձ մոտ. Մեկ էստեղ ոչ մի տակիր բան չկա. Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր, այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք. Վերջ, գնացին! Քեզ ինչ եղավ, Անկի? Ինչ է չտեսար, Տոբիկ աչքը մեր դոյից չեր կտրում. Բայց ինչու եք զարմանում? Ի վերջո մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը. Սպասեք, բա ես, տեսեք, թե ինչ թևեր ունեմ, մկաններ! Անասնաբույժի մոտից եք գալիս? Իսկ Տոբիկն ուր է? Բախավ! Ոնց? Քաղաքում իմ մոտոցիկլիստի հետևից վազեց, ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ. Մենք պետք է գտնենք նրան. Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք, ինչ որ բան ես ուզում ասել, տար. Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք. Դու ճիշտ ես, տուրբոզավրեր, առաջ! Մարդիկ սկսել են դինոզավրերին բարի տեղ չդնել.
կարողացանք տոպիկին գտնել։ Բայց ախրնակը կորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք? Նա մտքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլյետոր, հոր եք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես տոպիկին։ Իսկ դու դո, միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր առաջ։ Բոլորը գործով են սպահված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Գույշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Ինչ թորնիկներ ունեմ, ինչ եք նկարում։ Ես թատրոն։ Իսկ ես բալետ։ Տատիկ, բալետ վաղուց ես տեսել։ Ես վերջերս, իսկ այս Ստեփան Պետրովիչը և թատրոնում և բալետում վաղուց չի եղել։ Ինչու։ Պետյա, արի Ստեփան Պետրովիչին ուրախացնենք։ Լավ, ցույց տանք այն պարերը, որ դպրոցի համար էինք պատրաստել։ Բայց մեզ բեմ է պետ, հոները համար դպրոցում չենք պարել։ Կատյա, ես գիտեմ, թե մեզ ով կօգնի բեմ կառուցել։ Ես էլ գիտեմ։ Իսկ ես օրինակ չգիտեմ, թե ինչ է թատրոնը։ Ես էլ բալետը չգիտեմ ինչ է։ Իսկ ես ոչ մեկի մասին գիտեմ, ոչ էլ մյուսի։ Դա նույն կինոն է, բայց կենթանի դերասաններում։ Էկրանի փոխարեն էլ բեմ է։ Եկեք միասին ամառային թատրոն կառուցենք։ Իսկ ես հենց նոր լավ տեղ եմ գտել կառույցի համար, հենց Ստեփան Պետրովիչի տան մոտ։ Բայց այնտեղ ինչ-որ գերաններ են ընկած ու մի հին բրեզենտով ծածկված շինարարական վագոն կա։ Այդ բոլորը կարելի է օգտագործել ձեր։ Ուրա, դու գոզավրես, առաջ։ Նախ պետք է դենի համար տարած գազատել։ Լավ, գազատել։ Ոյ։ Չմորանաս դահլիճի համար էլ տեղ ազատել։ Այս կողմ, Անկի, ինչու ես առանց գործ կանգնել։ Վերցրու գերաններն ու դրանցով բեմ կառուցիր, նկարացիր նման։ Հավասար, ավելի հավասար շարիր։ Ձեր, դու իսկական հուշար արես։ Իսկ վիրավորելն անպայման չէ։ Վիրավորվելու ինչ կա, հուշարարն այն մարդն է, ով թատրոնում դերասաններին իրենց դերն է հուշում բեմի դիմաց գտնվող հատուկ խցիկից։ Այո, ես բնատուր հուշարար եմ, չէ որ հուշել շատ եմ սիրում, իսկ ուր է իմ հատուկ խցիկը։ Հոյակապ է թատրոն։ Դու գիտես, թե թատրոն ինչ է։ Շատ ամոթ է, եթե որևէ մեկը դա չգիտի։ Ես արդեն վաղուց եմ երազում պրիմադոննա դառնալ։ Իսկ դա ով է պրիմադոննան։ Դա ամենագլխավոր դերասանուհին է։ Ահա, ես էլ քեզ բառերը կհուշեմ։ Ես էլ հուշարարների պրիմադոննան եմ։ Երևի մոռացել եք, որ ներկայացումը տատիկի ու Ստեփան Պետրովիչի համար է։ Իսկ նրանք չպետք է դինոզավրեր տեսնեն, դրա համար էլ լավ կլինի թաքնվել։ Բայց մենք թաքնվել չենք ուզում, մենք էլ ենք ուզում նայել։ Իսկ ես երկը գտել եմ։
Katia, Katia, mes prezentov tsatske. Tokh tatik nu Stepan Petrovich e kartsen te teatro me sharshakan e. Anivneri vra. Հիմա ամեն ինչ կտեսնեք։ Անձամբ ես ոչինչ չեմ տեսնում։ Այսպես, այսպես։ Վերջ, հանգիստ նստեք։ Գնում ենք հանդիսատեսի հետևից։ Դոր, արի տեղերով փոխվենք։ Քեզ մոտ անցքերն ավելի խոշոր են։ Ոչ մի բան չկասկածեցին։ Ահա։ Բրավո։ Բրավիսիմո։ Ուղակի գերազանց է։ Մեզ լավ զվարճացիք։ Բաս եմ տուն, և այս առիթով բոլորիս համար համեղ դրպապլիտներ պատրաստեմ։ Ես կոգնեմ։ Շշմելու էր։ Չգիտեի, որ դուք պարել գիտեք։ Ես օրինակ չէի կարողանա։ Թե և պրիմադոննա եմ, բայց ձեզ չեմ հասնի։ Ես այդպես չեմ խաղում։ Հուշելու ոչինչ չկար, ոչ մի գործ հուշարարի համար։ Դուրս եկեք, մարդ չկա։ Ոյ, երկաթուղի, եկեք գնաց գնաց խաղանք, բայց ես ամենագլխավորն եմ։ Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը։ Չէ, գլխավոր ես եմ։ Դեսերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնացք անցնել։ Ես ճանապարով ուր կհասնես։ Հենց էստեղ էլ կհասնես, բայց մյուս կողմից։ Երկիրը կլոր է, չէ։ Մայ, երաժշտական ճոճանակ։ Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Հակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը! Գնացքը! Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Դու Իպոլիտ, գնացքը ստեղը դիր։ Ես հաղթեցի, հաղթեցի! Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրարկապում։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի ազդի։ Չէ, իմն ավելի արագ է։ Ես հաղթում եմ։ Ուրա։ Տեսար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։
հիմա էլ վիճեցին։ Թրակ, պետք է հաշտվես ձերի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, թրակ, եկեք կամուրջը սարկեն, քանի մյուս գնացքը չի եկել։ Թրակ, հիմքերը շարիր։ Տոր, դրանց համար փոսեր փորիր։ Անկի մանրախիճ բեռնիր։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկը ամենաարագն եմ։ Իսկ սա նշանակում է կանգառն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները։ Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն։ Ահա որ բան է եղել, փրկեք։ Ձեր, ինչ է պատահել։ Հանգիստ, հանգիստ, հանգի, Ձեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, դոնուր է։ Ես էլ հենց դա եմ ասում, նրան առևանգել են, քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է, ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի, ցույց տուր ճանապարհը ձեր, տուրբոզավրեր առաջ։ Սիր, իսկ թրակը, ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրակը մեզ հետ կգա, ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան, պետք է հաստատ իմանանք, թե դոն որտեղ է, ձեր։ Արդեն թրա։ Այստեղ ես, հազիվ քեզ գտան։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդանունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում,
Դուրս արի տրակ։ Այստեղ մեղված չէ։ Ես գտա Ադոյին։ Նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնաստեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա, հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ո՞նց է իջնելու։ Այստեղ աստիճան չկա։ Ոչինչ չի ստացվի։ Հեշտից էլ հեշտ է։ Մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք ու Դոն հանգիստ կիջնի։ Նայեք։ Հանճարեղ է։ Տրակ, քանդիր տանիքն ու պատի այն մասը, որտեղ կանգնած է Դոն։ Անկի, դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուն, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարթ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էդի շինարարություն են անում։ Փորում են ու փորում։ Գանձեր են փնտրում ինչ է։ Թու։ Գնաց։ Կարող եմ դուրս գալ։ Պատրաստ ես? Պատրաստ եմ. Այդպես լավ է, մի քիչ ձախ, իմաչ. Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը. Վերջապես գնանք տուն։ Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Ա, իսկ դա ի՞նչ նշան է։ Ամոթ քեզ, ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։